Շեվի աշակերտներ, լսեցիք Արպասելանը, կատարողությամբ մեր 7-րդ դասարանի Ծոլեր Նալբանդյանի, շատ գեղեցիկ էր Ծոլեր, լավ երգեցիր, մենք դպրոցներում ունենք շատ շնորհալի լավ աշակերտներ, 3-րդ, 4-րդ, 5-րդ, ինչու՞ չէ, առաջինից մինչև 6-րդ, եւ ունենք այդ մեր աշակերտությունը, որ տերն է կանգնում իր երգի, իր երգարվեստի, իր մշակույթի, եւ հուսով եմ այս երգերով նրան կվերահիշենք, կվերաքաղենք, եւ ավելի մեր հպարտությունը հանդեպ մեր մշակույթը ավելի կբարձրանա եւ կփոխանցենք բոլոր աշխարհին. Ինչ երգ ենք հաջորդը? Բինգյոլ. Բինգյոլ երգ ենք. Ուրեմն Բինգյոլը շատերին բացատրեի մեն, որ ասիք լինում է ճապաղջուր, որը ճապաղջուրը Արևմտյան Հայաստանի քաղաքներից, գյուղաքաղաքներից մեկն է, որը ուներ բավականի վաղ ջրեր, ուներ բավականի լճեր, լճակներ, և խոսքը Ավետիք Իսահակյանի գրվածն է, որ ընդհանրապես բացատրում է, որ ոչ մեկը մարդու իր հողը, իր տունը չի. Ուրեմն Բինգյոլ. Մեր քուրեխպարներն էլ ուրախ են։ Ուրեմն մեզ հետ մնացեք, կվերադառնանք մեր հաջորդ երգով։